Հիմա մի քիչ սպասիր, ահա, արդեն պատրաստ է, մազերդ կապիր. Գեղեցիկ է. Քո համայրն է, բոլորս միասին թելմանեցինք ու գործեցինք. Շնորհակալ եմ. Ճիշտ ժամանակին եկա, հյուր ունենք, գնա դիմավորիր. Լավ. Հայտնվեց կտրիչը։ Տատիկ, հակոն լավացել է։ Վիշապ Հակու, ես ներում եմ քեզ արածիդ համար։ Եվ հիշիր, դու պետք է աչքի պեսի պես պահանես այս աղջկան։ Դե, ես կրիչը գնում է կելիմ Շնորհակալ եմ։